Տիկին Պողոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ելույթ չի, բայց կանոնակարգն ընթացակարգը չխախտելու համար ելույթի ժամանակ հնչեցնեմ։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում պարոն Գրիգորյան, պարոն Քոչյան, բայց ես նայեցի, և եթե ամեն ինչ ճիշտ նայեցի, կառուցվածքը գաղտնիք չի, գաղտնիա ֆունկցիոնալ և գործառույթային մասը, բայց կառուցվածքը գաղտնի չի։ Կարող ես ճիշտ չեմ նայել, բայց ես նայեցի, ոնց որ գնայինք ընթացքում, չէ, ընդհանուր խնդիր չկա, ուղղակի ես նայել էի, որ գաղտնիք չի, դա ամեն բարձրաձայն է հարցը։ Հա, շնորհակալություն։ Շատ լավ։ Լավ։ Չէ, շատ լավ։ Տիկին Պողոսյան, ավարտեցիք ելույթը, Հայկ Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան հանգամանալի ներկայացնելու համար, իրականում իմ որոշակի մտահոգությունները փառատվեցին։ Համատեղ աշխատանքը ԱԱՀ տարբեր դեպարտամենտների և վարչությունների շատ է բարձրացնում աշխատանքի արդյունավետությունը։ Մենք տեսել ենք, որ հաճախ պետական պահպանության ծառայությունը և օրինակ ավարչությունը կամ մյուս վարչությունները համատեղ են որոշակի գործառույթներ իրականացրել, ու նաև ենթադրվում է, որ առաջիկայում նույնպես մեծ է հավանականությունը, որ այդպես էլ կլինի, որ պետական պահպանության առանձին ծառայությունը կշարունակի համագործակցել ԱԱՀ մյուս վարչությունների, մյուս ուժային կառույցների հետ, ԱԱՀ-ի օպերատիվ մյուս ինֆորմացիա տիրապետող վարչությունների հետ, որպեսզի ավելի արագ իրացնեն օպերատիվ տեղեկատվությունը և ավելի արդյունավետ ապահովեն պետական պաշտոնը զբաղեցնող անձանց և այլ անձանց անվտանգությունը։ Եվ նաև ուզում եմ առադառնալ կառավարության ղեկավարի վարչապետի կողմից այդ սկզբունքին, ատեստավորման միջոցով աշխատավարձերի բարձրացման, ինչը շատ ոգևորիչ է և շատ կարևոր։ Ճիշտ եք ասում, մենք ունեցենք պրակտիկա, երբ հավասարաչափ 30%-ով բարձրացրել ենք բոլոր ԱԱՀ աշխատակիցների աշխատավարձը, բայց արդեն եկել է ժամանակը, որպեսզի գնահատենք և իրականում պարգևավճար ստանան, այսինքն պարգևավճարի տեսքով կամ հավելավճարի տեսքով ավել աշխատավարձ ստանան նրանք, ովքեր իրականում տարբերվող են և իրանց վրա աշխատում են։ Ուզում նաև ասել, որ երբ այս օրենքը քննարկեցինք ատեստավորման միջոցով աշխատավարձերի բարձրացման պաշտպանության նախարարությունում, որոշակի սպայական կազմի և կրտսեր սպայական կազմի զինծառայողներ, պարոն Քոչարյան, անհանգստություն հայտնեցին, նույնիսկ նաև ֆեյսբուքյան նամակներ են գրել, որ այ մենք չենք մասնակցելու ատեստավորմանը, դա լավ բան չի և այլն։ Չէ, ինչ եմ ուզում ասել, որ ես նաև այդ զինծառայողներն ասացի, որ հարգելի զինծառայողներ, մենք անգամ չգիտենք ինչ է Իրանից ենթադրելու ատեստավորումը, այսինքն դեռ կառավարության կողմից լիարժեք ձևավորված չի, ինչ Իրանից ներկայացնում, ինչու եք դուք դժգոհ։ Սա մի բանի մասին է խոսում, որ կան բազմաթիվ ծառայողներ, ովքեր գիտեն, որ ամենաթույլ ատեստավորման պայմանների դեպքում իրենք չեն կարող այն հաղթահարել, ինչը ևս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ ատեստավորման գործիքը իրականում անհրաժեշտ է և պետք է օգտագործել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Այո, ատեստավորման էությունը պաշտպանության նախարարությունը, երբ որ դրեց որակական ցուցանիշների հասնելու խնդրի մեջ, իհարկե շատերի համար դա անկալելի չի լինելու, որտեվ այդ ցանկը, թե ինչ Հայրյանից ներկայացնում ատեստավորման այդ գործընթացը, մենակ կրակելը վազելը չի լինելու, այդ բազմաթիվ չափորոշիչների կա, որ բավարարումը անհրաժեշտ է բանակում մեր ուզած որակներին հասնելու համար։ Եվ կարծում եմ նման ուժային կառույց բոլորը պետք է այդ մոդելով առաջընթացը ունենան, որը պետք է բավարարվի նաև ֆինանսական աջակցությամբ, եթե մարդը հասնում է այդպիսի ցանկալի աստիճանի, ուրեմն պետք է դա ինչ-որ ձև կապվի նաև իր ֆինանսների և իր սոցիալական խնդիրների լուծման հետ։ Սա առաջին։ Ես ուզում եմ կարևորեմ այն գաղափարը, որ այսօր կառավարությունը հաստատեց, դա արտաքին հետախուզություն ունենալու խնդիրներ։ Ես ափսոսում եմ, որ այսօրվա քննարկումը այսպես թե այնպես պետք է առնչվեր այդ խնդրի ստարտի մասին և մեր գործընկերները այս կարևոր հարցից բացակայում են։ Դա արդեն իրենց պրոբլեմն է։ Գուցե կարևոր է տոնածառը տորպեդահարելը,
բայց երկրի ամատանգությունը շատ ավելի կարևոր բաղադրիչներ ունի, քան թե տոնածառի լուսավորության դեմ պայքար մղելը։ Սա իմիջիալով ուզում ասեմ, որովհետև հայտարարությունների ժամից հետո, երբ որ այսօր են նայում ենք ամեն մեկս, տարածքով անցնում է եւ զավակ ունի, թոռ ունի, ես այսօր ցույց եմ տվել իմ թոռնիկը տղայիս հետ, որ այդ տարածքում անցնում է եւ նոր ծնված 6-ամսական թոռնիկի ժպիտը, դե լույս է տեսել։ Եմի ասում չէ, լույսը մեզ պետք չի, որտեվ խավարանենք, որտեվ մենք անհաջողություն ենք արձանակ։ Չէ, լույսը պետքա, որ այդ անհաջողությունները հաղթանանք։ Ես այդպես եմ կարծում, պարոն Գիտորյան։ Եվ դա այդպես է։ Այս նախաձեռնությունները, փոփոխությունները մի նպատակ ունեն՝ կառույցների մեջ դերերի բաշխում այնպես անել, որպեսզի ամեն կառույց ավելի կենտրոնանա իր արժեք դրված խնդիրների մեջ։ Ազգային ապահովության ծառայությունը ինքը շատ անհիշելի ժամանակից սկսած շատ կարևորված է եղել նախկին սովետական պետական կառույցների մեջ եւ այն աստիճանի է կարևորված եղել, բոլորս էլ հիշում ենք ԿԳԲ-ն ինձ աուսարսափեր մինչեւ հիմա այդ գաղափարը։ Եվ այսօր մենք Նոր Հայաստանում ուզում ենք ունենանք այն կառույցը, որը մեզ կտա լրացուցիչ ինֆորմացիա ունենալու եւ այդ ինֆորմացիա հիման վրա ավելի շատ բարեկամներ ունենալու արտաքին հետախուզություն, այնուամենայնիվ բարեկամներ ձեռք բերելու համար, իսկ հակա հետախուզությունը ճշնամիներին ոչնչացնելու։ Չէ՞, այդպես է։ Էությունը եւ հիմեք այդ էությունը կառուցելու համար պետքա ապահովենք նաեւ որակական ցուցանիշները։ Այս նախաձեռնությունը շատ կարեւոր է։ Կարեւոր է նաեւ Զենքի, տեսեք, Վիլենա Գաբրիելան նկատեց դա, բոլոր հարցերի վրա մենք անցանք, բայց կարևոր է սկսել այս ամենը, որպեսզի ամեն մի պետական կառույց ունենա ստարտային լավ արդյունքներ արձանագրելու հնարավորություն։ Սա այդ հնարավորություններից մեկն է եւ շատ կարևոր է։ Սրանով լուծվում է էֆեկտիվությունը կբարձրանա ազգային ապահովության ծառայության։ Չնայած ազգային ապահովության ծառայությունը նաեւ ունի հավելյալ ինֆորմացիա, միշտ էլ պես է եղել, իրենք ավելի շատ ինֆորմացիոն, հա, տեղեկատվություն ստանալու հնարավորություն ունեցել, որովհետև իրենց գործիքակազմը ավելի հարուստ է եղել։ Մենք ոստիկանությանը տվինք այդպիսի հնարավորություն, բայց դեռ մինչև հիմա դա իկատար ածված չի, 3 տարի է։ Մենք կուզեի, որ պետության մեջ պարոն Հայկ Սարգսյան ասում էր, որ բայց այդ ինֆորմացիան ո՞նց պետք տրվի։ Այ ո՞նց պետքա օրենքով նախատեսենք, որ տվյալ ոլորտին վերաբերող օպերատիվ տեղեկատվությունը անմիջապես հասանելի լինի դա օգտագործողին եւ կիրառողին։ Դա կարող է լինի նոր ստեղծող կառույցներ, դա կարող է դա միայն ազգային ապահովությունը չի վերաբերում, իր օպերատիվ տնտեսությամբ, դա եւ ոստիկանությանն է վերաբերում եւ հարկային մարմիններին, բոլոր այն մարմիններին, որոնք ունեն նման տեղեկատվություն ստանալու եւ կիրառելու հնարավորություն։ Կարծում եմ այստեղ էլ որպես պետական պահպանության նոր կառույց ինքը պետքա ունենա, որտեղ ԱԱՍ-ի կազմի մեջ ինքը այդ ինֆորմացիան ուզեր թե չուզեր, եթե կար վտանգ, ինքը տեղեկացված է նոր, որ այսօր ենթադրենք պետքա տոնածառը կտրեն, օրինակ։ Պետքա թույլ չտանք։ Ես մի քիչ կատակի եմ վերածում, որտեղ դա իրոք մեջը բանա պարունակում։ Շատ էժան բանա պարունակում։ Բայց եթե վերցնենք երկրի ամբողջական տեսանկյունից, ինֆորմացիայի ճիշտ պահին ունենալը, տնորինելը, դա հենց երկրի անվտանգությանը, անվտանգությունը կառավարելու հենց հնարավորությունների մեծացմանն է վերաբերվում։ Ես արգելի գործընկերներ, այս նախաձեռնություն ինչ է կուզում։ Իհարկե, ոնց կարանք ձեզ երկու չտանք, բայց խնդրում եմ, էլ չխախտեք։ Դե դուք եզրափակիչ եք ունենալու, ոնց։ Նաև Վահագ Ալեքսանյան, ես ուզում ասեմ, որ արգելի գործընկերներ, սա շատ կարևոր փաթեթի մեջ, որտեղ փաթեթի քննարկումները մենք առանձին որպես պաշտոնյաներ, պարոն Գրիգորյանը, ես եւ որոշ դեպքերում նաեւ պարոն Խաչատրյանը, թե ներքին գործերին, թե արտաքին հետախուզության հետ կապված մենք քննարկումների բովանդակությանը, թե ազգային ամենատարգության ծառայությանը, թե պաշտպանությանը մասնակից եղել ենք, բայց հիմա այս փոփոխությունները կապված են, որ ամբողջության մեջ, փաթեթի մեջ ինչ էլեմենտներ են առանձնացվում, ինչ նպատակով եւ վերջնահաշվարկում դա մեր ամենատարգային միջավայրը ուժեղացնում է թե թուլացնում է։ Իմ խորին համոզմամբ ուժեղացնում է, որտեղ թեթևացնելով տալիս են հնարավորություն կենտրոնանալ կոնկրետ խնդիրների մեջ։ Բայց համագործակցության տեսանկյունից այստեղ կյանքը ցույց կտա, թե որտեղ այդ համագործակցություն, եթե խզում առաջացել, ոնց է դա կարողանանք արագ շտկենք, դա շտկելի գործ է։ Եվ էֆեկտիվության առումով ինչքան կրթության բաղադրիչ դնենք ցանկացած նոր ստեղծող կամ հին կառույցի պահանջների մեջ, որտեղ կրթությունը, որտեղ կադրերի պատրաստումը, հատկապես արտաքին հետախուզության ստեղծման պարագայում շատ խիստ է լինելու, եւ բոլոր կառույցներում պետք է լինի շատ խիստ։ Մեր երկրի, մեր պետականության հենց հիմքը, մեր երկրի կադրային
ճիշտ որակավորում ստացած մասնագետների պատրաստումը պետք է լինի եւ առաջընթացի ապահովումը։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ։